Կուկուրուզը ինչ արժի։ Չէ, բաց կուկուրուզը, ասենք որ բանա, 120 դրամ։ 200։ Այդքան չի լինում, բայց։ Չի, 200։ 8.5 տոննա։ Այդքան կուկուրուզ կուտեք դուք։ Մի հատ նորմալ անասնապահական ֆերմայի տաս գիտես ինչ կաթնատվություն կլինի։ Ընդ 50 գլուխ չի է։ Ասեք 200 գլուխ անասուն ունեցող ֆերմայի տանես 8 տոննա կուկուրուզ տաս, գիտես ինչ արդյունք կստանաս դու դրանից։ Հիմա սրանք իրանց ցույց են տալի, որ իբր իրանք կուկուրուզ ուտող են, դե համեստ, հանգիստ, ծարավելուց էլ իրանք ոռոգման ջուր են խմում։ Հենց այն ավտոբուսի վարորդին ասում են, ստե մի տեղ կանգնի ջուր խմենք։ Հենց առվից։ Կամ ձունը հալում են, ուտում են։ Մենակ ուշադիր են հանկարծ դեղին չլինի։ Էդ ա դրանց միակ անհանգստությունը, ձունը պիտի սպիտակ լինի, որ հալեն ուտեն։